Ինչպես արդեն հայտնի, օգոստոսի 25-ին երգիչ երգահան Հայկոն կդառնար 49 տարեկան։ Այդ առիթով երգիչ ընկերները մեծ համերգ են կազմակերպել, որի ընթացքում կատարել են Հայկոյի ստեղծագործությունները։ Համերգին մասնակցել է նաև դուդուկախար Կամո Սեյրանյանը, ով Հայկոյի մտերիմ ընկերներից մեկն էր։ Նա օրագիր նյուզին հարցազրույց է տվել, որի ընթացքում շատ հուզված ասել է. «Խեղդվում եմ, Երեկվանից սիրտս տրաքում է, ուզում եմ մի հատ ձենով լացեմ, որ հանգստանամ, շատ եմ կարոտել ընկերոջս», ասել է դուդուկախարը։ Կամոն «Հազիվ» զսպել արցունքները նաև նշել, որ Հայկոն իր գինը չգիտեր, չնայած ըստ Կամոյի հիմա այն իրենք հասկանում, որ իրենց կողքին իսկական լեգենդ էր ապրում։ Հիշեցնենք, որ երեկոյի ընթացքում կատարումներով ներկայացել են Գրիշ Աղախանյանը, Արամ Մարտիրոսյանը, Էմին, Էրիկ Կարապետյանը, Սիրուշոն, Արամեն Պետրին և այլ հայտնի երգիչներ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։